Մեր քաղաքում մի տեղ կա, որ իմն է, իմը, քոնը, մեր ընկերներին ու բոլոր ծանոթներինը։ Այստեղ գրեթե ամեն օր եմ գալիս, տրամադրությունն օրվա ծրագրերը կարևոր չեն, գալիս եմ թե ուրախ ու տրտում պահերին, թե ամենահագեցած օրից մի 20-25 րոպե փախցրած, և կամ թե անգործությունն ու ալարկոտությունը սուրճի գավաթում խեղդելու, անամբ երկնքին տալու ու ծովի պես կապույտին հանձնելու մտայնությամբ։ Ամենակարևոր ծրագրերս այստեղ պետք է նախագծվեն, այստեղ պետք է հաստատվի նոր հիմնած ծանոթությունս, հարևան սեղանից ուշադիր և իբր հենց այնպես նետված հայացքները պետք է որոշեն զրուցակից ընկերու հուզ գեղեցկությունը, այստեղ պետք է զգամ ընկերոջս ներկայությունը, այստեղ երազեմ, հանգստանամ ու հանգստանալուց հոգնեմ։ Այս սրճարանն իմ ընկերն է, անունը Առագաստ, կամ ինչպես մտերմիկ ասում ենք, թե ոտարահունչ, Պապլավոկ։ Մեր սերունդը մեծացավ այս սրճարանում, և այս սրճարանը մեզ համար հոգևոր հայրենիքի պես է, եթե իրար կորցնում ենք, էստեղ ենք գտնում, եթե իրար կարոտում ենք, էստեղ ենք գտնում, եթե իրարից նեղացած ենք լինում, էստեղ ենք հաշտվում։ Մի պահ մտածենք, որ այս սրճարանը չկա, այս տարածքում ինչ կլինի։ Անհնար է, որ չլներ, բայց այսքան մարդ որտեղ պիտի նստեր, որտեղ պիտի հանդիպենք։ Ըստիս այս ինչ որ ես այգին արված է, և ես սրճարանը կարող է ուրիշ կերպ լինել, բայց այստեղ ցանկալի անպայման այսպեսի թեթև կառույց, այստեղ բնակելի տուն չես անի կամ վարչական շենք չես կարող, դա հիմարություն կլիներ։ Այն պետք է շատ փոքրիկ նես նուրբ, ինչպես արված է սկզբունքորեն, այդպիսի մի կառույց բնականաբար այգում կից։ Գիտես որ թվից, հավանաբար 61 թվից այս ես ստեղել եմ, գիտեմ, հիշում եմ, Նինան է, լավ ասեց, լավ վերաբերվում, շատ լավ է վերաբերվում հաճախորդներին, Սվետլանան անունով իրան միացի ու աղջիկը, չգիտեմ նա մի որտեղ աշխատում, նա երկար ժամանակ աշխատում, այլ անցել այդ տղին, տրադիցիաները մնացել է իրանց մեջ։ Տեղից դեմոկրատիան ընդհանրապես տարածվեց, եթե կարելի ասել, այս սրճարանից։ Կարող են ընկերություն անել մարդն ու սրճարանը։ Մարդը և սրճարանը իհարկե ընկերություն է, ընդնանում է, որ եթե սրճարանը քեզ համար շատ հարազատ է, ուրեմն ընկեր ես արդեն դառնում, համարաման այս սրճարանը, որովհետև ես այս սրճարանում շատ եմ լինում, իմ կյանքի երևի 30 տարվա ընթացքում ես միշտ ստեղ եմ հանգստանում, սա իրեն ամեն ինչով է ինձ հարազատ է, երևի թե պետք էլ չի, որ փոխվի ոչ մի բան, արտաքին ես նկատի ունեմ, այսպես եղել, այսպես հարազատ եմ էլ ես քունից։ Սա իրոք այն սրճարաններից է, հազագյուտ, որը իրոք պետք է պահպան իր դեմքը, չի կարելի թողնել, որ փոխվի։ Մտավորականը միշտ պետք է միշտ հանգստանալուց էլ իրա միտքը աշխատում է, ու այս կաֆեն այդ դերն է կատարել, այդ հանգստավայրն է եղել, որտեղ համել մարդիկ իրանց գործը շարունակում էին անել։ Դաժե ես տեսել եմ, որ գրում էին մեկ-մեկ նստած, հետո ինչ է, այս կաֆեն իրա տրադիցիաները ունի, ստե Նինաներ աշխատում էս կաֆեի, ու Տիրուհին ասեմ, ոնց ասեմ, ու շատ հաճելի կին այս, հիմա էլ իրա տղեն է, մնացականն է, որը նույն կերպ շատ լավ պահպանում այս տրադիցիաները։ Ու որքան էլ փոխվեն ժամանակները, մեզ հնից ծանոթ խանութը դառնա սուպերմարկետ, գրատունը կոմիսիոն կամ խորովածանոց, իմ ընկեր Առագաստը առաջվա նման արևից ջերմացած իր տարածքով պետք է կանչի ու ջերմազնի, կգանք, կնստենք, կխնդրենք մեր մի գավաթ սուրճը ու կժպտանք միմյանց, մենք ինձ ծանոթներ ենք, հանդիպել ենք Առագաստում։